Արդյոք պլանավորված էր ուտել մի քանի գեներալների, հրամանատարների գլուխներ, բայց բաց են թողել քյոխին։ Ինչպես է ստացվում, որ պատերազմի օրերին կարևոր դեր խաղացող անձանց փորձեցին հեռացնել խաղից։ Ոչ ոք այժմ հստակ չի ասել, թե Ջալալ Հարությունյանի դեմ իրականացվածը ինչ էր՝ թուրքերի կողմից ուղղակի պատահական հարված, թե վաճառված կոորդինատներ և թե կազմակերպված պայթուն։ Ոչ ոք չգիտի, թե ինչ պատճառով Դավիթ Օնոյանը հեռացավ պաշտպանության նախարարի պաշտոնից։ Ոչ ոք դեռևս չգիտի Սասուն Միքայլյանը ինչ պայմաններում է վիրավորվել, բայց այս մարդիկ, ովքեր որ մտադրված սահմանից թե հանել են զորքը, խափելով ասելով, որ հողերը վաճառված է, կռիվ չպետք է լինի եւ պետք է ամեն ինչ հանձնվի, միևնույն է, կռիվը անիմաստ է, սրանք բաց են թողել քյոխին, այսինքն քյոխը ոչ միայն հետ չի եկել, դեռ մի բան էլ իր դիրքը պահել է եւ պահել է նաեւ իր զինվորների կյանքը, դրա համար պատերազմի օրերին հենց քյոխին արժանացրեցին Արցախ հերոսի կոչմանը, երբ դեռ պատերազմը ընթանում էր։ Ղարաբաղից թալանված այդ բոլոր զենքերը ապացուցում են, որ աշխատել է մի մաֆիա, որ կոնկրետ աշխատել է պետության դեմ։ Կան Հայաստանում այնպիսի մարդիկ, որոնց ձեռնտու էր այս պարտությունը, եւ այդ մարդիկ բացահայտորեն խոսել են դրա մասին, որ իրենք սա կարողանում են օգտագործել քաղաքական նպատակների համար, եւ այդ մարդկանց անունները հայտնի է։ Ուրեմն ինչպես ստացվեց, որ սրանք չգիտեին օրինակ քյոխի տեղը եւ բաց թողեցին նրան, ինչպես ստացվեց, որ Ջալալ Հարությունյանի դեմ պատերազմի օրերին իրականացվեց այդ ամեն ինչը, ինչպես ստացվեց, որ ամենա պատասխանատու պահին հրաժարական տվեց Տոնոյան առանց որևէ բան խոսելու, ինչպես կարելի էր առանց մեկ բառ ասելու հեռանալ ուղակի, առանց պարտության հետևանքները ժողովրդին ներկայացնելու եւ պարտության պատճառները ներկայացնելու, հազարավոր զոհեր տալը, սրանց վրա թանկեր նստելու, թե այն մարդկանց, ովքեր մաֆիա են ստեղծել Ղարաբաղում եւ այս պարտության նեին ձգտում եւ հրամանատարական կազմին էին թիրախավորել, զենքեր էին թալանում, էս ամեն ինչ ազգային անվտանգությունում կա, քնվում է եւ գալիս են կամավորականներ, պատմում են իրենց աչքի տեսածը, եւ դա հիմք է լինելու, որ որոշ մարդիկ հայտնվեն դատու դատաստանի առջև։ Արցախում պետք է փոխվի միանշանակ իշխանություն, ինչպես է ստացվում, որ Ալիևը սպառնում Արցախի իշխանություններին, դեռ մի բան էլ Շուշից կրակ են Արցախում Ստեփանակերտի վրա, ուրեմն Արցախում կան մարդիկ, ովքեր ռուսների հետ լավ չեն աշխատում, խաղաղապահ զորքերի հետ պետք է ստեղծել լավ հարաբերություններ, պետք է վստահելի հիմքեր դրվեն։ Արայիկ Հարությունյանը Արցախի նախագահ չպետք է լինի, Վիտալի Բալասանյանը ընդհանրապես Արցախում պաշտոն չպետք է ունենա, եւ պետք է գան այն մարդիկ, ովքեր այս պատերազմում հերոսություններ եւ սրխրանքներ են ցույց տվել, եւ դրանցից մեկը հենց քյոխն է։ Արցախի պաշտպանությունը պետք է լինի քյոխի ձեռքում, ինչպես որ ինքը իր դիրքը չանցնեց թշնամուն, այնպես էլ Արցախը չի անձնի ադրբեջանցիներին։ Դեռևս կան մարդիկ, ովքեր ոչ չեն խոսում եւ լռում են, եւ այդ մարդիկ եղել են կոնկրետ հրամանատարական կազմում, իմացել են, թե ով ինչ հրաման է արձակել, իմացել են, թե ում հրամանից ինչ հետևանքներ են ունեցել, եւ հիմնականում ամեն ինչ եղել է ձախողմամբ։ Արդյոք միտումնավոր այդ որոշ ուժերի կողմից հողեր հանձնելը մտադրված չէր, եթե ԱԱՀ-ն բացահայտում է դավաճանության եւ կոորդինատներ վաճառելու դեպքեր, ԱԱՀ-ն բացահայտում է Ղարաբաղից թալանված զենքեր եւ այն էլ, որ այդ զենքերը վաճառվում են հատը $500, բացահայտվում են դավաճանական հրամաններ, թե ինչպես են որոշները դավաճանել զորքին, ուրեմն պատերազմը միտումնավոր այդ շրջանակների կողմից վաճառվել է թշնամուն։ Եվ հիմա էլ այս պատերազմը տանուն տվածները մտածում են, որ իրենք մնալու են Արցախում իշխանության գլու։ Արցախի պաշտպանությունը դուք չեք կարողացել երբեք ապահովել, եւ այն մարդիկ, ովքեր կարողացել են իրենց դիրքերը պահեն, թշնամուն հետ շփրտեն, այդ մարդիկ պետք է արժանանան Արցախի ամբողջ պաշտպանության հրամանատարությանը։ Բայց ոչ թե Վիտալի Բալասանյանին մեղադրեն, որ նա որոշ դիրքեր թողել փախել է, հիմա էլ Գառնստի անվտանգության խորհրդի գլխավոր քարտուղար հետո էլ ասի, որ ես նախագահ եմ դառնալու, նման բան տեղի չի կարող ունենալ։ Արցախում քաղաքական խաղեր տանելը խայտառակություն կլինի, ինչպես նաև Հայաստանում։ Հիմա ստեղծվել է այնպիսի իրավիճակ, որ պետք է քաղաքականությունը վերածել ռազմավարության, պետք է մտածել բանակի շենության մասին, մանավանդ Արցախում։ Եվ հիմա այն մարդիկ, ովքեր որ իրենց չեն արդարացրել, կրկին փորձեն, դա կլինի փորձանք Արցախի գլխին։ Իսկ այն մարդիկ, ովքեր պատերազմի օրերին Թուրքիային ջարդում, այդ մարդիկ պետք է գան ու նստեն իշխանության գլուխ։ Եվ ժողովուրդը այ այդ դեպքերում արդեն միասնական կլինի, արդեն դուխո կլինի, նախին թալանչի համակարգը պետք է լրի դուրս բերվի թե Հայաստանից և թե Արցախից, ղեկավարությունը պետք է լինի պատերազմի գիտակներով լի։
Քանի միլիարդ դոլար վճարեց Էրդողանը Պուտինին։ Այսօր ռուսական Կոմերսանտ թերթեր հրապարակել է այն քարտեզը, որտեղ երևում է, թե ինչպես է անցնելու Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև երկաթուղին։ Այնտեղ Հայաստանը որևէ դեր չի խաղում, այստեղ կա Թուրքիայի անմիջական կապը Ադրբեջանի հետ, որից որ ստացվում է Թուրքիա, Ադրբեջան և Ռուսաստան կապ։ Պատերազմով լուծվեց մի գլոբալ խնդիր իրենց համար, փոխվեց աշխարհաքաղաքական դիրք և արդեն կարողացան Հայաստանի տարածքները օգտագործել իրենց ցանկությամբ։ Ինչպես ասում էր Պուտինը, մենք Թուրքիայի հետ լավ հարաբերություններ պետք է ունենանք, որովհետև Թուրքիայի հետ ունենք տնտեսական մեծ շրջանառություն։ Այդ շրջանառությունը ավելի կմեծանա արդեն Ադրբեջանի տարածքով, և քանի որ այս ծրագիրը մշակվել է նաև Ռուսաստանի կողմից, որը պարտադրվել է Հայաստանին, և սա բինգո է Թուրքիայի համար, ինչի դիմաց Ռուսաստանը մեջքից հարվածեց Հայաստան, և ինչի դիմաց Ռուսաստանը Թուրքերին տվեց այսպիսի մեծ հնարավորություն։ Հայաստանի տարածքները այնպես են օգտագործվում, ինչպես իրենք են ցանկանում, ստեղծված տնտեսական ծրագիրը ընդհանրապես Հայաստանի համար չէ։ Դա Թուրքիային, Ադրբեջանի և Ռուսաստանի կապող ծրագիր է, որտեղ որ Հայաստանին են ներքաշել ստիպողաբար, որպեսզի ստեղծվի ինչ-որ մի մտոլորտ, որ մենք համագործակցում ենք նաև Հայաստանի հետ, Հայաստանը եւս հավասար շահեր ունի այդտեղ։ Հայաստանը ընդհանրապես այդտեղ շահ չունի բացի վնասից, եւ այդ հրապարակված քարտեզում անիմաստ է Հայաստանի դերը։ Հայաստանի իշխանությունները պետք է հրաժարվեն Ադրբեջանին այդ տարածքները տրամադրելուց, եւ Ադրբեջանը Հայաստանի տարածքով չպետք է ունենա երթուղի։ Ոչ ոք չի գնալու Ադրբեջանի տարածքով Իրան կամ էլ Ռուսաստանի Դաշնություն։ Ոչ մի հայ իր կյանքը այդպիսի մեծ վտանգի տակ չի դնելու։ Երբ Ադրբեջանը շարունակում է կրակել Ստեփանակերտի վրա, ուրեմն այստեղ ամեն ինչ արդեն ասված է, որ հայերի մուտքը Ադրբեջան ինքնասպանության նման ինչ-որ բան է։ Պուտինը, որ այսպես թելադրում է հայերին այս ծրագրերը և լուծում են իրենց խնդիրները, մեծացնում են իրենց տնտեսությունը և զարգացնում են իրենց երկրները Հայաստանի հաշվին, որովհետև Հայաստանը մեծ սեպ է Ադրբեջանի և Թուրքիայի միջև, հնարավոր է այդ սեպի պատճառով որևէ գլոբալ խնդիր չէր լուծվում։ Հիմա այդ սեպը հանեցին, գցեցին ճանապարհ, դեռ մի բան էլ երկաթուղի, ինչից որոքու չի ունենում Հայաստանը, հետևաբար նվեր էր Ադրբեջանի և Թուրքիային, նվեր այն բանի համար, որ Թուրքիան այլևս ավելի կմեծացնի Ռուսաստանի հետ իր ունեցած հարաբերությունները, համագործակցությունները և տնտեսական գործնեությունը, որը ուրախացնում է Պուտինին։ Հետևաբար Հայաստանի տարածքները վաճառողները եղել են ոչ թե Հայաստանի ներսից Հայաստանի նախկին կամ ներկա ղեկավարությունը, Հայաստանի տարածքները վաճառել են դրսից, վաճառել է Հայաստանի տարածքը ամբողջ աշխարհը լրությամբ, որոշները հենց համագործակցությամբ Թուրքերի հետ, շահերի համընկմամբ որոշել են այսպիսի մեծ հարված հասցնել Հայաստանին։